Սեպտեմբերի 28-ին առաջին անգամ Հայաստանում կանցնի մեր քողու September Fest փառատոնը։ Մեր քողի մենք ենք ասում, մենք ուզում ենք, որ հետագայում դա հա ավելի շատ դրսի համար բրենդավորվի որպես craft brandy, ինչի համար, որովհետև դա ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ դա կարա լինի կոնկրետ խոսքը մեր քողու մասին է, էքսպորտային հա բան, հայկական ապրանքանիշ դառնա մեր քողին, ընդ որում լուրջ էքսպորտի մասին է խոսքը, ինչու կողփամայքում, որովհետև նախ դա մի տարածաշրջան է, որտեղ աճում են գրեթե բոլոր մրգերը, ինչպես նաև հատապտուղները, որոնցից ստանում են այդ օղին, հա, սկսած սալորից, դեղձից, հոնից, թթից, այնտեղ հիմա արդեն ստանում են նաև կարալոգից օղի, հա, որտեղ այդ միրգը աճում է, այնտեղ մորուց, ազնվամորուց, չգիտեմ, մոշից, ինչից ասես, նու փաստացի բացի ծիրանից, որի օղին ստանում են հիմնականում Արարատյան դաշտավայրում, որի ներկայացուցիչները ևս կլինեն ներկա փառատոնին, մնացած բոլոր մրգերը փաստացի այդ տարածաշրջանում աճում են։ Եվ երկրորդը, իհարկե, դա երկրորդ պայմանը, որ այնտեղ անցկացվում փառատոնը, նաև որ այդ հատվածը փաստացի սահմանամերձ հատված է, այնտեղ 2-3 կիլոմետր է սահմանից հեռու, և ժամանակն է, որ մենք բացի Երևանից, ես շատ ուրախ եմ օրինակ, որ վերջին 1-2-3 տարիների ընթացքում ուշադրությունը սևեռվել է Գյումրու վրա, և Գյումրին ևս սկսում է արդեն զարգանալ, հա, բայց կարծում եմ, որ այդ դիվերսիֆիկացված զարգացումը Հայաստանի անհրաժեշտ է, որովհետև հատկապես սահմանամերձ գոտում, որտեղ կանգնած է զինվորը եթե իր մեջքի հետևում չզգա, հա, ժողովրդի բնակչության շունչը, ինքը չի պահելու այդ սահմանը, դրա համար պետք է այդ հատվածը նաև զարգանա, իսկ նման միջոցառումները բերում են նրան, որ ենթակառուցվածքներ են զարգանում, աշխուժանում է կյանքը, այդ թվում նաև հա փոքր բիզնեսն է զարգանում, ներկայացված են լինելու ոչ միայն քաշած, հա, կամ մրգողու, կամ ինչպես մեկ ժողովուրդն է ասում, քաշած արաղի տեսականիներ, այնտեղ ներկա են լինելու ինչպես մշակութային արվեստի գործեր, տեղական, ես նկատի ունեմ, հա, երեխաների, մեծերի, այնպես էլ այլ արտադրանքներ, ու այսպես ասած խորտիկները օղու հետ տրվող, դա էլ է ներկայացված լինելու։ Կողփամայքը խոշորացված համայնքներից է, ինքը Տավուշի մարզի ամենամեծ գյուղական համայնքն է, փառատոնը մեր համար շատ կարևոր մեծ միջոցառում է, և առաջինն է Հայաստանում, այդ օրը ներկայացված կլինի ոչ միայն կողփամայքը իր, այսպես ասած, տնական քաշած օղիներով, այլև կողփամայքի ողջ մշակույթը, պատմությունը, այդ օրը կլինեն մաստեր կլասներ գեղարվեստի դպրոցում, ներկայացված կլինի մշակույթի տունը իր տիկնիկային թատրոնով, ափսոսնավորությունը չկա մեծ թատրոնը ներկայացնելու, և այցելություն կլինի նաև մշակույթի տանը գործող Կողբի պատմության թանգարան։ Ես միշտ զարմացած եմ եղել, որովհետև ես 50 տարի է կապված եմ մի փոքր ավելին այդ վայրի հետ Հայաստանի, և միշտ զարմացել եմ, ոնց կարող է նման բնության մեջ, հա, նման բնությունը
անտեսված լինի փաստորեն, որովհետև հա մի կողմից ասում ենք շատ լավ է, թող հեռու մնան, չգան այնտեղ, հանք բաց են եւ այլն, չմխտրեն, բայց մյուս կողմից այնտեղ կարելի է շատ լավ, ասենք, հանգստյան տներ սարքել, սանատորիաներ եւ այլն, որ մարդիկ գնան վայելեն, հաճույք ստանան, հանգստանան, որովհետև դա իրոք չքնախ մի վայր է, որը ես համոզված եմ, որ գան ամսի 28-ին մարդիկ կհամոզվեն։